Օրվա տեղեկատվության պաշտարար լրատվականն է ցայք հեռուստաընկերության ուղիղ եթերում բարև ձեզ։ Թողարկման մեջ տեղ գտած նորությունները նախ համառոտ։ Վերջին մի քանի օրերին Գյումրին Հանրապետության ուշադրության կենտրոնում է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի Հանրապետության երկրորդ քաղաք Հավանական այցի մասին, թեև դեռ չեն բարձրաձայնում, բայց կայանալիք միջպետական տարածաշրջանային համաժողովի մասին արդեն պաշտոնական տեղեկատվություն տարածվել է։ Նոյեմբերի 22-ին աշխատանքային այցով Գյումրիում էր Հայաստանի Հանրապետության կրթության գիտության նախարար Արմեն Աշոտյանը։ Նախարարին իրենց ուզող հարցերը հղելու հնարավորություն են ունեցել Երևանի Գեղարվեստի Ակադեմիայի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի Գյումրու մասնաճյուղերի և Երևանի կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի դասախոսներն ու ուսանողները։ Հայ էլեկտրիկներն ու էներգետիկները վախենում են մնալ առանց աշխատանքի։ Հայաստանի էլեկտրական ցանցերում վերակառուցումներ ու կրճատումներ են։ Փակվում է ամենամեծ խոշոր սպառողների սպասարկման դեպարտամենտը։ 40 էներգետիկ արդեն զգուշացվել է կրճատման մասին։ Հայկական դրամի ծննդյան օրը սկիզբ դրվեց 1 այլ տոնի, 2003 թվականից նոյեմբերի 22-ը նաև բանկային աշխատողի օրն է։ Վերջին մի քանի օրերին Գյումրին Հանրապետության ուշադրության կենտրոնում է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի Հանրապետության երկրորդ քաղաք Հավանական այցի մասին, թեև դեռ չեն բարձրաձայնում, բայց կայանալիք միջպետական տարածաշրջանային համաժողովի մասին արդեն պաշտոնական տեղեկատվություն տարածվել է։ 300 տարի առաջ գյումրեցիները հույսով ու հավատով սպասում էին ռուսական ցարի ժամանմանը։ Այսօր էլ Գյումրին մի տեսական հանգիստ է շփոթված։ Շուրջ 600 հոգանոց պատվիրակություն, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի Հավանական այց, կայանալիք բիզնես ֆորում։ Միջտնտեսական տարածաշրջանային համաժողովին պատրաստվում են աչալրջորեն։ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ եզակի դեպք է արձանագրվելու։ Նմանատիպ պատվիրակությունները աննպատակ չեն գալիս։ Այստեղ բավականին լուրջ հարց է և հայ-ռուսական հարաբերությունների հետագայի ամբողջ ընթացքն է քննարկվելու։ Թե համաժողովին ինչպիսի հարցեր կքննարկվեն կամ թե ինչ արդյունքներ կունենանք դրանից հետո, պարզ չէ, բայց որ քննարկվելիք հարցերը նախև առաջ պետք է բխեն ազգային շահերից, դրանում համոզված են մասնագետները։ Այն հարցն է քննարկվում, թե ռուսամետ, արևմտամետ և այլն և այլն։ Ես ուզում եմ, որ մենք լինենք Հայաստանամետ։ Ամենակարևորը եւ այդ բոլոր համաժողովներին մասնակցելով, ներգրավելով այդ պրոցեսներին, կարևորենք մեր ազգային կենսական շահերը։ Թե շահերը դեպի որ երկիր ուղղվածություն կստանան, առայժմ հստակ ասել չի լինի, բայց որ Մաքսային միությանն անդամակցելու Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը ակնհայտ է, դա միանշանակ է, ասում է պատմաբանը։ Մաքսային միություն թե Եվրոպա, իշխանությունների առաջ առածած հարցն ըստ մասնագետների բախտորոշ է։ Մենք չենք կարող գնալ եւ մեր արջև դրված է կամ սկզբունքը, բայց միանշանակ պետք է ուրեմն շարժվենք այն հանգամանքով, թե դրանցից որն է իրոք Հայաստանամետ ուղղվածության գործում։ Կանխակ ուշագել նման հարցերը, թե ում թե վիտակ կմտնենք եւ ընդհանրապես թե վիտակ կմտնենք եւ այդ թևերը մեզ կընդունեն թե չեն ընդունեն, սա հարցի մեկ կողմն է։ Ես ցեզ ասացի, որ տակավին հստակ չէ, շատ պարզ չէ, ինձ համար կոնե շատ պարզ չէ Մաքսային միությանը մտնելու հետևանքները շատ ավելի ողջունելի կլներ, եթե մենք կարողանայինք շատ սերտ ու շատ լուրջ հարաբերություններ պահպանել Եվրոպայի հետ։ Կովկասյան կենտրոնի տնօրեն Արտուշ Մկրտչյանի կարծիքով Կովկասյան տարածաշրջանում գտնվող ությունների դիրքորոշումը միմյանցից խիստ տարբերվելու դեպքում առավել կդժվարացնի այդ երկրների միջև ներպետական հարցերի կարգավորումը։ Կայանալիք համաժողովն այս առումով կթողնի ինչպես դրական, այնպես էլ բացասական ազդեցություն։ Պատմաբան Արշավիր Գասպարյանն էլ գտնում է, որ յուրաքանչյուր հարց նախ պետք է դիտարկել հայամետ տեսանկյունից։ Արևան երկներ մենք պետք է պահպանենք մեր բնականոն մոտեցումները, բայց այստեղ խոսքը վերաբերում է աշխարհատարածքային շրջանում տեղի ունեցող գործընթացներին, և այստեղ ուրեմն պետք է դրվի մեկ հարց, թե ինչքանով է, ասենք, դա իրականացվում այս կամ այն երկրի շահերի տեսանկյունից։ Առաջին հերթին բնականաբար մենք պետք է կարևորենք մեր շահը, նոր այնուհետև կարևորենք հարևան երկրի տեղն ու դերը այդ գործընթացում։ Չեմ բացառում և կարծում եմ, որ մենք կարող խնդիրներ ունենանք ժամանակի ընթացքում Վրաստանի հետ, մենք կարող ենք խնդիրները մեկ այլ հարթության մեջ տեղափոխվեն նաև Ադրբեջանի հետ։ Այն, որ Գյումրին դառնում է Ռուսաստանի Դաշնության Հարավկովկասում ռազմավարական կենտրոններից մեկն անժխտելի է, իսկ վերջին շրջանում պատտվող խոսակցությունները Գյումրու փակ քաղաք դառնալու մասին միանշանակ չեն։ Իմ կարծիքով այդպիսի հարցեր չեն տրվի, իմ կարծիքով Գյումրին փակ քաղաք է չի լինելու, և դեռ հարցի արդյոք փակ քաղաք լինելը ձեռնտու է, թե ձեռնտու չէ։ Գյումրին փակ քաղաք եղել է,
ժամանակին սովետական շրջանում ինքը եղել է փակ քաղաք։ Դա մեզ համար շատ մեծ բան չէ, անակնկալ չէ։ Միգուցե եթե դառնա փակ քաղաք, միգուցե եթե չդառնա փակ քաղաք։ Համաժողովի ընթացքում կարծարծվեն բազում հարցեր առնչվող տարբեր ոլորտների։ Գերակայողությունը կլինի տնտեսականը։ Կարևորը տնտեսական գործոններն այնուհետ չհետապնդեն քաղաքական նպատակներ։ Մտահոգություն են հայտնում մասնագետները։ Ալլա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ 22-ին աշխատանքային այցով Գյումրիում էր Հայաստանի Հանրապետության կրթության գիտության նախարար Արմեն Աշոտյանը։ Նա եղել է ֆոտոն վարժարանում, պետական բժշկական քոլեջում, Երևանի Գեղարվեստի ակադեմիայի, Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի Գյումրու մասնաճյուղերում և Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտում։ Այցի ավարտին Շիրակի մարզպետարանում կայացել է խորհրդակցություն։ Արմեն Աշոտյան ուրախ լուրուն էր, հատկապես ֆոտոն վարժարանի համար առկա տարածքի խնդիրը լուծված է, մնում է աշխատավարձի չափն էլ բարձրանա և բոլորը գոհ կմնան։ Որպես առաջնային խնդիր տնօրենը նշում է էլեկտրոնային գրատախտակների և նոր համակարգիչների բացակայությունը։ Պետական անկավարժական ինստիտուտի ռեկտորը պատրաստական խոստացավ մեկ լսարան համակարգիչներով հատկացնել այս վարժարանին։ Եվ իրենց ունեցածից կօգտվեք, և մենք նախարարությունից էլի ինչ կան դուք դնեք այստեղ, ես այդ Նախարարին այստեղ հստակ առաջարկ ներկայացրեց նաև Զինգեկը, ասում է տղաներին տանում ենք կրակելու, աղջիկները ցանկություն ունեն, սակայն չի կարելի նրանց այս դասընթացում ընդգրկել։ Արմեն Աշոտյանը խոստացավ խոսել պաշտպանության նախարարի հետ։ Եթե ցանկությունը ազնիվ է, ազնիվ ցանկությունը, պարոն նախարար, ես չադասից որևէ լուրջ խոչընդոտ մենք չունենք այստեղ։ Պաշտպանության նախարարի հետ ամենք խոսենք, տեսնենք այն դպրոցները, որտեղ աղջիկները նույնպես ցանկություն կունենան մասնակցել այդ վարժանքներին, մենք խոչընդոտ չենք ստեղծի։ Կրկին շրջած դասասենյակներով հանդիպում պետական բժշկական քոլեջի մանկավարժատասախոսական կազմի հետ։ Երկրորդ կանգառն էր սա քոլեջը հոկտեմբերից գործում է կրթության գիտության նախարարության ենթակայությամբ։ Սպասելիքներ կան, որ արդարանուն տնօրենը գոհ կմնա։ Ինչ կա, չկա, ինչից եք դժգոհ, նախարարի հարցին արձագանքողներ չեղան, ուսումնական գծով փոխտնօրենը մատնանշեց շենքային անմխիթար վիճակը։ Նախարարն այստեղից ևս հեռացավ խոստումով, թե ամեն ինչ լավ կլինի, խնդիրը կներկայացվի համապատասխան տեղում։ Մեծ էր հանդիպման պատասխանատվությունը արվեստների ակադեմիայում երեք բուհերը համատեղելու որոշման նախագծից վրդոված ուսանողներին, դասախոսներին ու նրանց ծնողներին։ Նախարար Արմեն Աշոտյանը վստահեցրեց, որ ստիպողաբար ոչինչ չի արվի առանց հաշվի առնելու գյումրեցու հավաքական կամքը։ Որևէ մեկը որևէ մի բուխ չի փակում, քյուր ընկալում կա, երբ որ ասում ենք պետք է միացնենք ինչ-որ մի բան իրար, կողմերին թվում է, որ մենք փակում ու վերացնում ենք ինչ-որ մի բան։ Մենք ընդամենը առաջարկում ենք աշխատել միասին։ Երեք բուհի միավորման որոշումը ինքնանպատակ չի եղել, դա ըստ նախարարի առավել կմեծացնի կառավարության կողմից հատկացվող աջակցությունը։ Գաղափարը ֆինանսական տնտեսում չի ենթադրել, նախարարն ասում է, սա թանկ հաճույք է։ Մոտավորապես 100 միլիոն դրամ կպահանջվի նոր ծախսերի համար, այդ քայլին կառավարությունը գնում է հոգուտ Գյումրու։ Հատկապես արվեստի բուհերի մասնաճյուղերի նկատմամբ մենք շարունակելու ենք մեր գեր ուշադրությունը սևեռել, որպեսզի պետական պատվերի ավելացման ուղղությամբ մենք ունենանք ձեզ մոտ հստակ արտահայտված քաղաքականություն։ Պետական պատվերը ավելանալու է մարզային բուհերում, հատկապես արվեստի բուհերում, դուք երկուսը մեկում եք։ Երբ խոսքը տրվեց կոնսերվատորիայի ներկայացուցիչներին, վերջիններս նախարարի հետ ան համակարծիք միավորումը համարելով անհրաժեշտություն։ Թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի և Գեղարվեստի ակադեմիայի դասախոսներն ու ուսանողները նախարարից մեծ զգուշություն խնդրեցին։ Հիշում եք Կովկասի գերուին ֆիլմում գլխավոր հերոսներից մեկ ասում է, այսքանից հետո կամ ես իրեն տանում եմ ԶԱԳՍ, կամ ինքը ինձ տանում է դատախազի մոտ։ Հիմա մոտավորապես նման իրավիճակ է մեզ մոտ։ Ես ուզում եմ մենք գնանք ԶԱԳՍ, եթե երկընտրանքը դա է։ Ես չեմ ուզում, որ շտապողական կարգով մենք հարցեր լուծենք, դա վնաս է, եկեք կլինի չշտապենք, անկեղծ եմ ասում։ Գաղափարը շատ լավն է, բայց եթե այդ գաղափարը կրողները, այն մարդիկ, ով որ պետք է կյանքի կոչի դա, չեն ուզում ու չեն հավատում դրան, անիմաստ է դա։ Գյումրիում առկա տրամադրությունները փոխանցելուց հետո հաշվի առնելով բուհերի պատասխանատուների կարծիքները կկայացվի համապատասխան որոշում։ Միավորման պարագայում թե ով կլինի բուհի ռեկտորը դժվար է ենթադրել։ Արմեն Աշոտյանն ասում է, կամ պետք է այս երեք բուհերից մեկի ղեկավարը լինի, կամ մեկ ուրիշը։ Արմենու Հիմինասյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։
Դեկտեմբերին կմեկնարկի Հայաստանի զինվազորների պահեստազորի առաջին խմբի բժշկական կազմի մինչև 35 տարեկան սպաների զորակոչը, ծառայության ժամկետը սահմանելով 2 տարի և զորացրումը։ Կառավարությունը երկշաբաթյա ժամկետում պետք է ընդունի սույն հրամանագրի կիրարկումն ապահովող համապատասխան որոշում։ Վարչապետ Տիգրան Սարգսյանի գլխավորությամբ կառավարությունում տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության վարչապետին կից կանանց հարցերով խորհրդի հերթական նիստը։ Խորհուրդը կանանց և տղամարդկանց հավասար իրավունքների և հավասար հնարավորությունների ապահովման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի և գենդեր տերմինի շուրջ ձևավորված իրավիճակը քննարկելով ընդունել է հայտարարություն և ակնարկել է 2015 թվականը հայտարարել ընտանիքի տարի։ Այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության կառավարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունից։ Հաղորդագրության մեջ ասվում է, որ խորհուրդը իր վերաբերմունքն է արտահայտել կանանց և տղամարդկանց հավասար իրավունքների և հավասար հնարավորությունների ապահովման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի և գենդեր տերմինի շուրջ ձևավորված իրավիճակի նկատմամբ և ընդունել համապատասխան հայտարարություն։ Հայկական դրամը 20 տարեկան է, ազգային դրամի ծննդյան օրը սկիզբ դրվեց 1 այլ տոնի, 2003 թվականից նոյեմբերի 22-ը նաև բանկային աշխատողի օրն է։ Առաջինը նրանց շնորհավորել է նախկին գլխավոր բանկիր Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Տարի առաջ այսօրը Հայաստանում ռուբլու փոխարեն առաջին անգամ շրջանառության մեջ դրվեց հայկական դրամը։ Միջազգային տարբեր հարթակներում, պայմանագրերում և հենց մեր երկրում դրամն ունի իր հստակ դիմագիծը, կշերքի և հավասարության նշանակությամբ։ Հայկական դրամի ծննդյան օրը սկիզբ դրեց 1 այլ տոնի, 2003 թվականից նոյեմբերի 22-ը նաև բանկային աշխատողի օրն է։ Այսօր առաջինը նրանց շնորհավորել է նախկինում երկրի գլխավոր բանկիր վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Վարչապետը գլխավոր դրամատան 94-ից 98 թվականների նախագահ Բագրատ Ասատրյանին և ֆինանսների նախկին նախարար Լևոն Բարխուդարյանին շնորհել է հուշամեդալներ։ Կառավարության ղեկավարը նաև հուշանվեր է շնորհել մի քանի այլ բանկիրների, ֆինանսական ոլորտում աշխատող պաշտոնական ներկայացուցիչների։ Ես տրոյկայի մեջ եմ, երյակին ենք, Տիգրան Սարգսյանը, ես, Բարխուդարյան, Լևոնը, պետական հանձնաժողով էր ստեղծվել հոկտեմբերի 13-ին, կարգավորելու դրամաշրջանառության վիճակը հանրապետությունում ու հետո պետք է պատրաստվենք դրամափոխության։ Այն ժամանակ աշխատում էինք շատ ծանր պայմաններում և այդ աշխատանքային խումբը թերևս այն հիմնական մարդիկ էին, ովքեր կատարում էին սևագործ աշխատանքը։ Հայաստանում նշում են նաև աշխատանքի ու սոցիալական հարցերի նախարարության 95 և սոցիալական ծառայությունների ստեղծման 20 ամյակը։ Տոնի արդի ոլորտի ներկայացուցիչները քննարկել են սոցիալական քաղաքականության առաջիկա 10 տարիների անելիքները։ Սոցիալական աշխատողները մարզպետարանների, միջազգային կառույցների նախարարությունների ներկայացուցիչները քննարկելու են պետական ընտանեկան քաղաքականության, կենսաթոշակային բարեփոխումների, զբաղվածության քաղաքականության և արդագաղթի խնդիրները։ Իսկ մինչ այդ հայ էլեկտրիկներն ու էներգետիկները վախենում են մնալ առանց աշխատանքի։ Հայաստանի էլեկտրական ցանցում վերակառուցումներ են և կրճատումներ։ Փակվում է ամենամեծ խոշոր սպառողների սպասարկման դեպարտամենտը։ 40 էներգետիկ արդեն զգուշացվել է կրճատման մասին։ Հայ էլեկտրիկներն ու էներգետիկները վախենում են մնալ առանց աշխատանքի, էլ ցանցերում վերակառուցումներ են ու կրճատումներ։ Փակվում է ամենամեծ խոշոր սպառողների սպասարկման դեպարտամենտը։ 40 էներգետիկ արդեն զգուշացվել է կրճատման մասին։ Մարդը գնում է աշխատանքի, այդ մարդուն ճանապարհում է իր ընտանիքը և մարդը հասնելով իր աշխատանքի տեղը իրեն ասում են, որ դու աշխատանքի մեջ ես։ Ես գնամ իմ ընտանիքում, ինչ ասեմ։ Անակնկալ կրճատման պատճառն էլեկտրիկների գնահատմամբ անհիմն է, էլ ցանցերում վերակառուցումներ են տեղադրվել են 100-ից ավելի նոր հաշվիչներ, բայց թե ով է սպասարկելու խոշոր սպառողներին ու կառավարելու հաշվիչները չգիտեն։ Տնօրենի ասում են, որ օպտիմիզացիայի պատճառը կատարված ստրուկտուրային փոփոխություն։ Օպտիմիզացիան մեկնաբանեց նրանով, որ տեղադրել են հաշվիչներ։ Համբարձում Մելիքյանը ԱՊՀ վաստակավոր էներգետիկ է, հպարտանում է ոչ միայն կոչումով դեպարտամենտը, որն ուզում են լուծարել, վերջին 10 տարիների ընթացքում բացառիկ ցուցանիշ է ապահովել, ընդամենը 2.5% կորուստ։ Մինչդեռ էլեկտրաէներգիայի ամենամեծ կորուստները հենց խոշոր սպառողների սպասարկման ոլորտում էին։ Էներգետիկների բողոքից հետո չուշացավ նաև Եվգենի Բիբինի, էլ ցանցերի գլխավոր տնօրենի արձագանքը։
Ես հասկանում եմ ինչու եք դուք անհանգստանում։ Հասկանում եմ, որ ձեզնից յուրաքանչյուրն ունի ընտանիք, որը պահում է իր աշխատավարձով։ Այսօրվա դրությամբ ոչ մեկին աշխատանքից չենք ազատել։ Մենք առաջարկում ենք երկու շաբաթվա ընթացքում զրուցել ձեզնից յուրաքանչյուրի հետ եւ նույն աշխատանքը նույն աշխատավարձով կատարել այլ մասնաճյուղում։ Բիբինի խոստմանն է, թե ոչ մի աշխատող գործազուրկ չի դառնա թերահավատորեն են վերաբերում էներգետիկները։ Հենց Բիբինի նշանակումից հետո իրենց մասնաճյուղը դարձավ դեպարտամենտ, իսկ կրճատված էներգետիկներն այդպես էլ աշխատանք չստացան։ Նույն երաշխիքներով մեր մի շարք աշխատողներ, որոնց տվեցին այդ համապատասխան թերթիկները երկու ամիս հետո կրճատելու եւ խոստանալով, որ նրանց կտեղավորեն աշխատանքի, եւ ոչ ոք այսօր չի տեղավորել աշխատանքի։ Բիբին էներգետիկներ հանդիպումից հետո էլ ցանցերը եւս հաղորդագրություն է տարածել, խոստումն ուժի մեջ է, դեպարտամենտը չլուծարել էլ ցանցերը չի խոստանում, բայց խոստանում է աշխատանքով ապահովել կրճատված մասնագետներին։ Իսկ Քիմպրոմում խնդիրը առնչվում է աշխատավարձերի ուշացումներին, աշխատակիցները բողոքի երթ են արել։ Էներգետիկայի նախարարը Մարսպետին խոստացել է, քիմիագործները կստանան 1 ամսվա աշխատավարձը։ Վանաձորի քիմիական գործարանի աշխատակիցները ցույց երթով հասան Լոռու Մարսպետարան, նրանք պահանջում են աշխատավարձ եւ աշխատանք, կուտակված պարտքեր կան անգամ 2009 թվականից։ Հարկադիր պարապուրտում գտնվողներն էլ ցանկանում են պարզել, երբ են վերջապես աշխատելու։ Մարսպետ Արթուրն Ալբանդյանը ընդունեց Քիմպրոմի աշխատակիցների պատվիրակությանը, լրատվամիջոցների համար հանդիպումը փակեր եւ տևեց մոտ 20 րոպե։ Պարոն Մասպետ, ասավ, ես կապվել եմ էներգետիկայի նախարարի հետ կրկին ու խոստացել եմ ինքը, որ ես մոտակա օրերս մի ամսվա փող կտա։ Դեկտեմբերին արդեն ըստ հնարավորությունների ավելի շատ, քան մի ամիս եթե կարենան, կտա պարտքից։ Քիմիագործները վերջին աշխատավարձը ստացել են հոկտեմբերին բողոքի գործողությունից հետո եւ միայն աշխատած օրերի համար։ Ազատամարտիկների ռազմադաշտային հրամանատարների խորհուրդը շարունակում է հանրահավաքները ազատության հրապարակում։ Ելույթ ունեցողների խոսքով երկիրը ճգնաժամ է ապրում, ելքը նրանք փնտրում են քաղաքական ուժերի հետ համագործակցելով։ Փոխգնդապետ Խաչիկ Ավետիսյանը հայտարարել է, որ իրենք պատրաստ են հանդիպել հանրապետական կուսակցության ներկայացուցիչների, եթե կուսակցությունը ընդունի, որ Հայաստանում ճգնաժամ է։ Նոյեմբերի 21-ին Դավիթ Հաշենում 103 ծառայությունում գրանցված կանչի ժամանակ ծեծել են բժշկին։ Բրիգադը նշված հասցե է հասել 6 րոպեում։ Բժշկին ներս մտնելուն պես հիվանդը շնչահեղձ լինելով ասել է, որ հարազատներին 40 րոպե խնդրել է շտաբօգնություն կանչել։ Առաջին բուժօգնություն ցուցաբերելու ընթացքում հիվանդը մահացել է, ինչից հետո նրա որդին հարձակվել է բժշկի վրա, հարվածել գլխին, կրծքավանդակին։ Բժիշկը գտնվում է նյարդավիրաբուժական բաժանմունքում։ Նոյեմբերի 20-ի տվյալով համաներմամբ ազատ է արձակվել 642 դատապարտյալ, համաներումը կշարունակվի մինչև դեկտեմբերի 25-ը, ազատ է արձակվել արդեն 642 դատապարտյալ։ Հայաստանում համաներում ստացած դատապարտյալների կրկնահանցագործության ցուցանիշը ցածր է։ 2011-ի համաներումից հետո ազատ արձակվածների միայն 5.8%-ն են նորից հանցագործություն գործել։ Արտահայտության նախարարի խորհրդական Նիկոլայ Արուստամյանի խոսքով 2013-ին այս ցուցանիշը կտրուկ չի փոփոխվի։ Հոկտեմբերի 3-ի համաներման արդյունքում արդեն ազատ է արձակվել 642 դատապարտյալ, 920 մարդ ազատվել է այլ ընտրանքային պատիժի գրելուց, 77 անձանց պատժի չափը կրճատվել է։ Բոլոր քրեակատարողական հիմնարկներում բացատրված է եւ բացատրվում է անընդհատ, որ կարող են դրանք բողոքարկվել ինչպես գերատեսչական իմաստով վերադասության կարգով, միևնույն ժամանակ կարող են բողոքարկվել դատական կարգով։ Համաներումը մարդասիրություն եւ գտասրտություն է, թեև ունի նաեւ բացասական կողմեր։ Վերջին 10 տարվա մեջ ըստ խորհրդանի ոչ մի դատապարտյալ երկրորդ անգամ համաներում չի ստացել, դա անհնար է, պնդում է խորհրդականը։ Սակայն եթե նման դեպքեր կան, նախարարությունը պատրաստ է ուսումնասիրել։ Եթե համաներումը վերջին 10 տարվա ընթացքում համաներման ակտով կամ ներման ակտով անձը ազատվել է հետագա պատժի կրումից կամ որևէ կերպ կիրառվել է վերջինիս նկատմամբ, ապա այս համաներման ակտը տվյալ անձի նկատմամբ կիրառելի չէ։ Հանուն մարդասիրության համաներումը կշարունակվի մինչև դեկտեմբերի 25-ը, չհասնելու դեպքում գործընթացը կշարունակվի։ Ավստրալիայի խորհրդարանում թուրքամետ ամերիկացի պրոֆեսորի հակահայկական ելույթը ձախողվել է Ջաստին Մակարտնի 7 ցեղասպանությունը հերկող ելույթ է ունեցել Ավստրալիայի Դաշնային խորհրդարանում։ Սակայն միջոցառմանը ներկա են եղել մի քանի քաղաքական գործիչներ եւ ըստ էության պատգամավորները բոյկոտել են կեղծ գիտնականի ելույթը։
Ասրալացի մի քանի պատգամավորներ լրատվամիջոցներին պարզաբանել են, որ Ավստրալիայում ցեղասպանության փաստը կասկածի տակ չեն դնում։ Ադրբեջանը ժողովրդավարության տեսանկյունից ավելի վատն է, քան Ռուսաստանը, Forbes-ը քննադատել է Ադրբեջանի։ Վարպերականը հոտված է հրապարակելի պատասխան Ադրբեջանում Միացյալ Նահանգների նախկին դեսպան Մեյթյու Բրայզայի հայտարարությանը, թե Իրանը քաղաքական բարեփոխումներ իրականացնելու համար պետք է օրինակ վերցնի Ադրբեջանից։ Forbes ամսագիրը ներկայացրել է Ադրբեջանի իրական տեղը աշխարհում, նշել է, որ ժողովրդավարության ցուցանիշով Ադրբեջանը աշխարհի ամենահետամնաց երկրների ցանկում է։ Հոդվածագիրը նշում է, որ նորմալ է աշխատել բոլոր երկրների հետ, բայց չի կարելի պատրանքներ տարածել, թե բռնապետական երկրներն իրականում բարեփոխումների լավ օրինակ են։ Ուկրաինայում քաղաքական իրարանցումը մարդկանց փողոց է հանել։ Եվրամերձեցման կողմնակիցները գիշերը դուրս են եկել Կիևի կենտրոնական հրապարակ։ Ուկրաինայի վարչապետ Նիկոլայ Ազարովը հայտարարել է, որ մինչև Վիլնյուսյան հավաքը կանցկացվեն նոր բանակցություններ Եվրամիության հետ, բայց երակողմ ֆորմատով Ռուսաստանի մասնակցությամբ։ Եվրամիությունը շտապել է հերքել տեղեկությունը Բրյուսելը, Մոսկվայի հետ Ուկրաինայի ինտեգրումը չի քննարկելու։ Ուկրաինայի խորհրդարանում ընդդիմությունը կառավարությանն ու վարչապետին այսպես է ընդունել։ Ընդդիմադիրները պահանջում են Եվրաինտեգրում, իսկ կառավարությունը ասոցացման համաձայնագիրը չստորագրելը բացատրում է տնտեսության ծանր խնդիրներով։ Ընդդիմադիր ու դար կուսակցության առաջնորդ հանրային բռնցքամարտիկ Վիտալի Կլիչկոյի համար կառավարության որոշումը առնվազն նոկդաուն էր։ Կիևի որոշումը ստիպել է Եվրահանձնակատար Շտեֆան Ֆյուլեին չեղյալ հայտարարել իր հապճեպ այցը Կիև։ Ուկրաինայի կառավարության որոշման անդրադարձել է Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը, ամերիկյան նույնպես հիասթափված է, ինչպես Եվրամիությունը, սա նահանգների պաշտոնական արձագանքն է։ Ռիգայի առևտրի կենտրոնի տանիքի փլուզման հետևանքով զոհերի թվում հայ կա։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունից հայտնում են, որ զոհվել է Նաիրա Գրիգորյանը, նրա քաղաքացիությունը ճշտվում է, իսկ ընդհանուր առմամբ զոհերի թիվը հասել է 32-ի, ենթադրվում է, որ փլատակների տակ դեռ 70 մարդ կա։ Փրկարարական աշխատանքներին մասնակցում է նաև բանակը, ոստիկանության կարծիքով դեպքը տեղի է ունեցել շինարարական աշխատանքների պայմաններին չհետևելու պատճառով։ Ռիգայի քաղաքագլուխն էլ չի բացառում ահաբեկչության վարկածը։ Սիրիայի կրթության նախարար Մալիք Մուհամմադ Ալին այցելել է Դամասկոսի ազգային առաջնորդարան։ Նախարարը դատապարտել է նոյեմբերի 11-ին տեղի ունեցած ահաբեկչությունը։ Հայոց թեմի առաջնորդը կարեկցության համար շնորհակալություն է հայտնել նախարարին։ Սուրբ թարգմանչած վարժարանի աշակերտներ տեղափոխող ավտոբուսի վրա հրթիռ էր ընկել, ինչի հետևանքով զոհվել են երեխաներ, այդ թվում Հովանես Աթոքամյանը։ Ժնևում անցկացվող վեց տերության և Իրանի միջև բանակցությունները պաշտոնական Թեհրանի միջուկային ծրագրի շուրջ հնարավոր է շոշափելի արդյունք չտան։ Բանակցություններին սպառնում է առանց որևէ համաձայնագրի ստորագրման ավարտը։ Իրանը վերջին պահին խստացրել է իր պայմանները։ Երկրի փոխարտգործ նախարարը հայտարարել է, Թեհրանը պահանջում է անհապաղ նվազեցնել նավթային և բանկային ոլորտներում սահմանված պատժամիջոցները։ Իրանցի դիվանագետի պնդմամբ այս հարցում ժամանակավոր լուծման հնարավոր է հասնել իրենց պահանջների կատարման դեպքում։ Սրան դեմ է Արևմուտքը, որը նախատեսում էր պատժամիջոցները մեղմել Իրանի միջուկային ծրագրի սառեցումից հետո։ Հիսուն տարի բեմում ժուրնալիստների ասպարեզ ակումբում մասուլիսով են հանդես եկել երգիչ Ալիկ Գյուննաշյանը, երաժիշտ Գագիկ Վարդանյանը, Գյումրու քաղաքապետարանի պարարվեստի դպրոցի տնորեն Սամվել Գասպարյանը։ Ներկայացվել է Ալիկ Գյուննաշյանի ստեղծագործական գործունեությունը, հաջողության հասնելու և սիրված լինելու գրավականը։ Մի անգամ երկի համար բարեր գրել կարդացող չեղավ, կատակով ասել է Ալիկ Գյուննաշյանը։ Նա թեև սեփական ստեղծագործություն չունի, բայց կան բազմաթիվ հեղինակներ, ովքեր երգեր են գրել հենց նրա համար։ Գուսանիկիտի երգերի առաջին կատարողը հենց նա է եղել, իսկ Այցեքարթը և ժողովրդի կողմից ամենասիրելի կատարումը Մամջանն է։ Թեև ոչ մի կոչում չունեմ, բայց գրեթե բոլորը ճանաչում են ինձ, շատերն էլ սիրում, սա առավել կարևոր է, ասել է երգիչը։ Երկել եմ դպրոցների, դպրոցի բեմերում, դո երկել եմ Սևոյանի ասամբլում, մանկական խմբում։ Իմ ծենս արդեն ինձ ասած աստվածատուր է, կարել այդպես ասել, ինձ աստված ստեղծել է երկիրը, ես նախ առաջերտին կատարում եմ ճիշտ ոճով, ուրիշների պես չեմ երկը փոխում ես կոմենքում։
Դա սիրով եմ կատարում, սրտանց եմ կատարում, դե ժողովուրդն էլ պարզ է, հասկանում եմ անամանդ լեննագանցիկ, գյումրեցիկ երկը կնատող մարդիկ են, արվեստը կնատող մարդիկ են, եւ նրանք ճիշտ են կնատում ինձի երևի թե։ Օրվա ընթացքում առանձնացրել ենք այսքանը, մնացեք բարով, կհանդիպենք ազդարարի հաջորդ թողարկումներում։